Ողջույն բարեկամներ, ձեզ հետ է Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից։ Այսօրվա թողարկումը կմեկնարկենք բարձր տեխնոլոգիաների մասին տեսանյութով, որոնց կիրառումը աստիճանաբար վերածվում է սովորական առօրյայի մի մասի։ Օրինակ, շուտով հնարավոր կլինի սնունդ պատրաստել հատուկ եռաչափ տպիչի միջոցով։ Կոլումբիայի համալսարանում գիտնականների խումբը աշխատում է այս ուղղությամբ։ Նրանց եռաչափ տպիչը անգամ կարող է արդեն խմորեղեն պատրաստել։ Կոլումբիայի համալսարանի այս եռաչափ տպիչը խմորեղեն է պատրաստում։ Գիտնականները փորձում են ներմուծել եռաչափ տպագրությունը խոհանոց։ Հոդ Լիփսոնի խոսքերով նորագույն տեխնոլոգիաները ներթափանցել են ամեն ոլորտ, բացի խոհանոցից։ Մարդիկ դեռ շարունակում են օգտվել խոհանոցից, այնպես ինչպես քարի դարում։ Մենք դեռ շարունակում ենք պատրաստել կրակի վրա, շատ պարզունակ ձևերով։ Իմ կարծիքով, եթե այս տեխնոլոգիան մտնի խոհանոց, դա հեղափոխություն կլինի։ Լիփսոնը գտնում է, որ նոր սերունդը ավելի վարժված է նորագույն տեխնոլոգիաների կիրառմանը։ Նրա ուսանողները միացել են միջազգային խոհարարական դպրոցի լավագույն խոհարարներին սննդի եռաչափ տպագրության մարաթոնին մասնակցելու համար։ Նրանց նպատակն է համեղ օախորժալի ուտեստներ տպել։ Խոհարար Հելվ Մալվերտեի կարծիքով, որքան էլ նրանք փորձեն համեղ համեմունքներ օգտագործել, եռաչափ տպիչի պատրաստածը չի փոխարինի ռեստորաններում պատրաստվող ուտելիքին։ Լիփսոնը իհարկե այլ կարծիքի է և ասում է, որ նրա թիմը ներկայումս աշխատում է այս գաղափարի կատարելագործման վրա և հույս ունի, որ տպիչը շուտով կհայտնվի շուկայում։ Շարունակենք խոսել նոր արարություններից։ Երկարատև հետազոտություններից հետո Նիդերլանդների Դելֆտի համալսարանի գիտնականների նոր գյուտը, առանց թանաք տպիչը, հնարավորություն կտա մեծ գումարներ տնտեսել։ Այն շուտով կարող է հայտնվել շուկայում և աստիճանաբար դուրս մղել այսպես կոչված քաթրիջային տպիչները։ Տպագրական բիզնեսը տարեկան 900 միլիարդ եկամուտ է ապահովում։ Օգտագործվող թանաքի ծավալները նվազեցնելու նպատակով Դելֆտի համալսարանի գիտնականները սև սպիտակ տպագրության համար նախատեսված նոր լազերային տպիչ են ստեղծել, որը տպում է առանց թանաքի։ Այս նոր տպիչը լազերային բիմի միջոցով այրում է թղթի այն հատվածը, որը հարկավոր է տպել։ Գյուտի հեղինակի խոսքերով գույնի առումով ոչ մի տարբերություն չկա, արդյունքը նույնն է։ Գիտնական Չանդրասեկարի թիմը ներկայումս աշխատում է տպիչը շուկա հանելու ուղղությամբ։ Սկզբնական շրջանում այն կկիրառվի միայն արդյունաբերական ոլորտում։ Արնոդ Վանդերվենը Տոկատո ընկերության տնօրենն է, որը զբաղվում է տպիչի նախնական վաճառքով։ Նրա խոսքերով տպիչի առավելություններից ամենամեծն այն է, որ այլևս թանաք գնելու կարիք չի լինի, որի հաշվին մեծ գումարներ կտնտեսվեն։ Հետագայում այս տպիչը հնարավոր կլինի կիրառել թե տներում, թե գրասենյակներում։ Իսկ այժմ տեղափոխվենք Պակիստան։ Մեր հաջորդ տեսանյութը նվիրված է առողջության պահպանման խնդրին։ Չնայած երկրի պահպանողական բարքերին, այստեղի Կարաչի քաղաքում արդեն գործում են մարզասրահներ, որտեղ կանայք և տղամարդիկ, ըստ իրենց հայեցողության, մարզվում են անգամ միասին։ Չնայած երկրի պահպանողական մշակույթին, Պակիստանի Կարաչի քաղաքում առօրյա ստրեսից զերբազատվելու համար շատերը հաճախում են մարզասրահներ։ Ֆիթնեսի դասընթացները այստեղ բավականին լայն տարածում են գտնում, թե կանանց, թե տղամարդկանց շրջանում։ Նուսրատ Հիդայաթուլուն, ով մարզումներ է կազմակերպում տղամարդկանց և կանանց համար, ասում է, որ չնայած հասարակությունը բաժանված է երկու խմբի, մարդիկ ցանկանում են միասին մասնակցել մարզումներին։ Նրա խոսքերով հաճախորդներին ընտրություն է տրվում՝ պարապել միասին կամ առանձին։ 30-ամյա Սանյա Դանիշը, ով մարզվում է ամեն օր, ասում է, որ երբ մարզվում ես առավոտյան և երեկոյան, ավելի թարմ ես լինում, քեզ ավելի լավ ես զգում, ավելի ուժեղ և ստրեսից թոթափված։ Վերջում մի փոքր անդրադարձ ծիծաղի ու հումորի ասպարեզից։ Մարդկանց ծիծաղ և ուրախություն պարգևելը իրոք որ դժվար մասնագիտություն է, որ կարիք ունի ուսուցման և հմտությունների։ Ահա նման մի դասընթաց, որը հայտնի է որպես դասընթաց ծաղրացումների համար, գործում է Լին համալսարանում, որ գալիս են մարդիկ անգամ սեփական հոգեբանական բարդությունները հաղթահարելու համար։ Ծաղրացուն այն մարդն է, ով ծիծաղ և ժպիտ է պարգևում հանդիսատեսին, որևէ կրկես առանց ծաղրացուի չի կարող լիակատար հաճույք պատճառել մարդկանց։ Լին համալսարանում բացվել են ծաղրացուի դասընթացներ, որոնք գլխավորում է Անդրյու Բերնստայնը։ Նա նախկինում աշխատել է Ringling Brothers և Barnum & Bailey կրկեսներում, իսկ այժմ դասավանդում է Ֆլորիդայի Բոկա Ռատան քաղաքի Լին համալսարանում։ Դասընթացների ընթացքում ուսանողները ստանում են համապատասխան կրթություն ու ձեռք են բերում հմտություններ ոչ միայն ծաղրացուի գործում, նրանք ուսումնասիրում են նաև հաղորդակցման հմտություններ, բիզնեսի կառավարում, մարքեթինգ։ Մասնակիցների կարծիքով այս դասընթացները լավ հնարավորություն է ինքնադրսևորման։ Ուսանողներից մեկը ասում է, որ ժամանակին եղել է չափազանց ամաչկոտ մի անձնավորություն, և այս դասընթացները հնարավորություն են տվել հաղթահարելու հոգեբանական բարդությունները, զարգացնելով ստեղծագործական միտքը և երևակայությունը։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Եթերում էր Ամերիկայի ձայնը Վաշինգտոնից, ձեզ հետ էր Արամ Ավետիսյանը։
Եղեք առողջ, երջանիկ ու հաջողակ, ու թող ձեր օրը լցվի միայն դրական լիցքերով։ Մինչ նոր հանդիպում, բարեկամներ։